Գորիս նոմեր մեզ ամե սաջարը սկոլաշի մետ հերտմատ է կլասել է մայի չխուբես, տեղ մոնդյարում գիս ինպորմացի ծակ մեի կամդե մի վիտարում մանդատուրի Սամսախուրիս արմումատ գնել է մաշինական սակմետա Սամինիստրոս Ռամուդենի մեի եկի Մացիտ շեմտխովա սկոլի շիտը տերիտորիազ է մողտա շետեկը թարավին տաշավ է պուլա։ Հաղար գինտեք են ճա։ Ինպորմացիակ ոգցրով բավշվեմա սեմս էրտմանեց։ Արույց, մեր։ Պոլիցիար ասենտեք ավշիրավիթին ուղում։ Արույց, նանդուլոց արույց, կարետ դա եսուս կարետ դա էլոտ է դիրեկտորի կամովոդեք։ Դապիրիս պիրեպայի կոմոստովոլև շորսոս Աբար իստպիս մի վիտնեն, անվատ կամուկիտխ։ Անուս սաստրապուս գամուզախեվը սաճիրու արգամխտարը։ Արա սաստրապուս գամուզախեվը արգամխտարը։